Հարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր հավաքվել ենք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի փոփոխության կապակցությամբ։ Նախ եւ առաջ ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Արշակյանին, ով այսօր ցավոք քաղաքում չի եւ չի մասնակցում, բայց մենք խոսել ենք իր հետ։ Պարոն Արշակյանը զրոյից, կարելի ասել, ստեղծել է նախարարությունը, հիմնականում իր կողմից առաջ քաշված գաղափարների վրա խարսխված ինստիտուտ է այս ինստիտուտը, եւ շատ ուղություններում, նորարարական ուղություններում արդեն իսկ հաջողություններ գրանցած նախարարությունը։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Արշակյանին իր կատարած աշխատանքի համար, շնորհակալություն հայտնել այն պրոֆեսիոնալ թիմի համար, որ ինքը հավաքել է նախարարությունը, և ներկայացնել նոր նախարարին, պարոն Չոբանյանին, ով նախկինում զբաղեցրել է Տավուշի մարզպետի պաշտոնը, և իր պաշտոնում նույնպես եղել է շատ արդյունավետ մարդ, ով որ նույնպես տեխնոլոգիական ոլորտից է, եղել է UIT Expo ընկերության տնօրենը, երկու այլ տեխնոլոգիական ընկերությունների հիմնադիր, և ես համոզված եմ, որ պարոն Արշակյանի սկսած և նախաձեռնած գործերը հաջողությամբ շարունակվելու են, և նախարարությունը իր ոլորտում նոր բարձունքներ է գրանցելու։ Հետևաբար, պարոն նախարար, շնորհավորում եմ ձեզ, մաղթում եմ ձեզ արդյունավետ աշխատանք թիմի հետ։ Կարծում եմ, նախարարությունը բավականին ոլորտային իր ֆունկցիաներում բավականին լայն է, և կան ոլորտներ, որոնք որ իրապես խորքային վերափոխման և վերանայման կարիք ունեն, մասնավորապես ռազմարդյունաբերությունը, կարծում եմ, այն ոլորտներից մեկն է, որի վրա մեծ ուշադրություն պետք է դարձնենք Հայաստանում, և պետական ամենաբարձր մակարդակի ուշադրության կենտրոնում է լինելու այդ ոլորտը մեր դիմադրողականության և պաշտպանության կարևորագույն կոմպոնենտներից մեկն է ռազմարդյունաբերությունը, և գալիք տարիների ընթացքում դա այն ոլորտն է, որը որ շեշտակի տեմպերով պետք է զարգանա։ Թվայնացման ստանդարտների ներդրման աշխատանքները, որոնք որ արդեն իսկ նախարարության կողմից առաջ քաշված ռազմավարության համաձայն որոշակի պրոցեսներ արդեն իսկ սկսվել են, ես կարծում եմ, մենք թվայնացման ոլորտում նույնպես մեծ անելի, առաջին հերթին ստանդարտների մշակման և ներդրման ոլորտում մեծ անելիքներ ունենք, և այդ առումով նույնպես պարոն նախարար, ձեր ուշադրությունը կխնդրեմ դրա վրա նույնպես սևեռել։ Եվ նաև կրթական կոմպոնենտը, որ արդեն իսկ կարելի ասել բավականին հաջողված ծրագիր է, նախարարության կողմից առաջնորդվող տեխնոլոգիական ոլորտում նոր կադրերի պատրաստման, ես կարծում եմ, դա նույնպես այն ուղությունն է, որը որ չի կարելի աչքաթողանել, և պետք է շարունակել այդ ուղության վրա նույնպես կենտրոնանալ։ Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, շնորհակալություն եմ հայտնում ևս մենք անգամ պարոն Արշակյանին, և պարոն Չոբանյան, ձեզ հաջողություն եմ մաղթում։ Պարոն Պաշտպան, հարգելի գործընկերներ, նախ կուզեմ իմանալ, որ ինձ համար մեծ պատիվ է պատասխանատվությունը այս ոլորտի ղեկավարը լինելու, քանի որ իմ կյանքի ամենաերկար տարիները ես հատկացրել եմ իրականում ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտին, և շուրջ 15 տարի ուղղակիորեն եղել եմ ոչ միայն ոլորտում կազմակերպության ղեկավար, այլ հնարավորինս ակտիվ մասնակցություն եմ ունեցել ոլորտի զարգացման տարբեր աշխատանքների և ասոցիացիայի և պետական տարբեր հարթակների ներքո, և ես ուղղակի համարում եմ, և բազմիցս շատ վաղուց դեռ
հայտարարել են, որ մեր երկրի հաջողությունը ուղղակիորեն կապված է մտքի հետ եւ մասնավորապես դիտալիկային ուղղությամբ բարձր տեխնոլոգիական ոլորտի եւ մասնավորապես ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտի հետ։ Սա հայտարարություններ չեն եղել միայն, բնականաբար այդ տարիների ընթացքում մեր կատարած աշխատանքի վերլուծությունների եւ նաեւ մեր հավատի ու երազանքի հետ կապված է, որը իսկապես մեծ պատասխանատվությամբ պատրաստվում եմ իրականացնել ձեզ հետ միասին մեր բոլոր հիատեսությունների հետ միասին, որովհետև ինֆորմացիոն տեխնոլոգիաների կամ բարձր տեխնոլոգիական ոլորտը հորիզոնական ոլորտը եւ առաջնում է բոլոր բնակավարներին, եւ այստեղ չափազանց կարեւոր է մեր բոլոր գործընկերների հետ ուղղակի համագործակցային հարաբերություններ, դա մեր հաջողության հիմնական գրավականներից մեկը պիտի լինի, եւ հաջորդը իհարկե մեր ամենամեծ հնարանը պետք է լինի բարձր տեխնոլոգիական համայնքը բացարձակ վստահության եւ համագործակցության հենքի վրա մենք պետք է բարձր ցուցանիշներ կարողանանք ապահովենք, եւ դրա համար լավագույն հիմքերը դրված են։ Ես ի նկատում եմ եւ հատկապես բարձր տեխնոլոգիաների ոլորտի վերջին տարիների ջանքերը ու հիմնականում 2000 թվականից սկսած լուրջ հիմքեր են դրված մեր կարողությունների, մեր հնարավորությունների բազմապատկման համար։ Ես ուզում եմ առանձնահատուկ նշել կրթության ոլորտում այս ընթացքում իրականացված ներդրումները, որ կատարվել են տարբեր կազմակերպությունների կողմից, ասես հատկապես առաջատար տեխնոլոգիաների ասոցիացիայի կողմից, Արմատ լաբորատորիաների մասնավորապես, որտեղ նաև վերջին 2 տարիներին Տավուշի մարզում եղած փորձառությունը ցույց է տալիս, որ ներքևից հրաշալի սերունդ է մեծանում, եւ մենք ուղղակի պետք է ճանապարհները ստեղծենք մեր ոլորտի բազմապատկման համար։ Մարդկային ներուժը եւ մարդը ընդհանրապես պետք է լինի մեր ուշադրության ամենակենտրոնական սուբյեկտը, եւ դրա շուրջ պիտի լինի մեր զարգացման ամբողջ ծրագիրը։ Մենք սա դիտարկում ենք ոչ միայն հայաստանյան, այլև համահայկական մարտահրավեր, օգտագործելով նաև ընդհանրապես աշխարհի բոլոր ուժային կենտրոնները եւ այդ հնարավորությունները, որոնք որ մեր երկրի լրացուցիչ դիվիդենդ կարող են բերել։ Շնորհակալություն, պարոն փոխարշավետ, այս հնարավորությունը ինձ տալու համար կառավարությանը, ոլորտին, եւ ես համոզված եմ, որ մեր հաջողությունները հեռավոր ապագայում չեն։